Ունողները սա այդքան չէ, ինչքան տատիկս։ Լիլիթն ընտանիքին զարմացրել է ուսանողության հետ համատեղ աշխատելու համար պետությունից անակնկալ հետ ստացած գումարով։ Նա առաջիններից մեկն է Հայաստանում, ում ուսման վարձի փոխհատուցման ծրագրով ՊԵԿ-ը եկամտահարկ է վերադարձրել։ Կենսաբանության ֆակուլտետի ավարտական կուրսում սկզբում մի քանի ամիս լաբորանտ է աշխատել, հետո Չարենցավանի դպրոցում։ Կենսաբանության ինստիտուտում աշխատեցի ամիսների և արդեն դպրոցում աշխատեցի ամիսների ընթացքում գանձված եկամտահարկը փոխհատուցվեց ինձ, գումարն ստեց հաշվիս, արդեն ստացել եմ, օգտագործել եմ։ Գումարի չափը չեն քարծնում, միջինում այն տատանվում է 300-ից 500 հազար դրամի սահմաններում, կապված հանգամանքից, թե ուսանողն ինչ վարձատրությամբ է գործարել։ Դիմողներն առավելապես IT ընկերությունում կամ դպրոցում կարիերա սկսող երիտասարդներ են, ովքեր վճարովի են սովորում։ Նախորդ ուսումնական տարվա համար վճարած գումարից նրանց հիմա փոխհատուցվում է իրենց աշխատավարձից գանձված 10 ամսվա եկամտահարկը։ Նոր մեկնարկած ծրագրի նախնական տվյալներն է ամփոփում Պետեկամուտների կոմիտեի ներկայացուցիչը։ Առաջին տարին է, որ գործում է, քանի որ փաստաթղթերը ներկայացվում են ուսումնական տարվա ավարտից հետո 3 ամսվա ընթացքում։ Առաջին անգամ փաստաթղթերը սկսել են ներկայացվել հենց 2021 թվականի հունիսի 1-ից սկսած։ Այս պահի դրությամբ արդեն ունենք 390 շահառու, ովքեր դիմել են ուսման վարձի փոխհատուցման ծրագրին։ Մեծ մասի գումարները արդեն փոխհատուցվել են, մի մասը դեռ ընթացքի մեջ է։ Եկամտահարկը բյուջեից կարող են հետ ստանալ բուհերի մագիստրատուրա, ասպիրանտուրա, օրդինատուրայում վճարովի սովորելու հետ միաժամանակ աշխատող անձինք։ Երկու պայման կա. եթե շահառուն իրավունք ունի եկամտահարկի վերադարձից օգտվել և հիփոթեքի, և այս ծրագրով պետք է ընտրի դրանցից մեկը, ապագա բժիշկներն օրինակ կարող են շահառու դառնալ մագիստրատուրայից օրդինատուրա բոլոր տարիների համար, բայց թույլատրվում է միայն մեկ մասնագիտության համար դիմել ծրագրին։ Հայտերի ընդունումը դեռ շարունակվում է։ Փաստաթղթերը ներկայացնելու են ուսումնական տարվա ավարտից հետո 3 ամսվա ընթացքում, իսկ եթե քննությունները հանձնվում են ուսումնական տարվա ավարտից հետո, ապա այդ դեպքում ուսումնական տարվա ավարտից հետո 6 ամսվա ընթացքում են փաստաթղթերը ներկայացվում։ Փաստաթղթերը կարելի է ներկայացնել հարկայինի սպասարկման ցանկացած բաժանմունք։ Իդեպ, անկախ հանգամանքից, որ ծրագիրը կոչվում է ուսման վարձի փոխհատուցում, պետությունից հետ ստացած եկամտահարկի գումարը շահառուն ազատ է ծախսել, ինչպես և որտեղ կուզի։ Հերմինե Բաղդասարյան, Էդգար Դավթյան, Լուրեր։